հուսահոտի իմպիչմենտի համախտանիշ։ Այս համախտանիշի ժամանակ հուսահոտի լիարժեք աշխատանքը խանգարվում է, քանի որ պտտվող մանժետի մեջ մտնող ջլերը սկսում են հպվել ակրոմիոնին։ Ախտանիշներն են՝ սուր ցավ ձեռքերը վեր բարձրացնելու կամ հետ տանելու ժամանակ, ցավ ձեռքերը պասիվ բարձրացրած ժամանակ, օրինակ քնած ժամանակ, երբ ձեռքերը գլխի վրա են, բութ բայց շարունակական ցավ ուսի հատվածում, առավել հաճախ հանդիպում է հիվանդության սկզբնական փուլում։ Ցավային առաջնային ախտանիշները կարող են դիտարկվել որպես երկար աշխատանքից հետո հոգնածության կամ մկանների ձգվածության հետևանք։ Բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում ուսահոտի իմպիչմենտի համախտանիշի մասին մանրամասներ ներկայացրել Իզմիլյան բժշկական կենտրոնի օրթոպեդ վնասվածքաբան Արտակ Օհանյանը։ Իլոնա ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ուսահոտի իմպիչմենտ համախտանիշ, եթե բառացի թարգմանենք, թարգմանում է որպես ուսահոտի խոչընդոտ։ Ինչ ասել է խոչընդոտ, որոշակի անատոմիական առանձնահատկություն իրենց ներկայացնում։ Մենք ունենք 3 ոսկրորով են կազմվում ուսահոդը, թիակը, բազուկոսկրի մոտակա հատվածը, պրոքսիմալ հատվածը և անրակի հեռակա կամ դիստալ ծայրը։ Ուրեմն թիակի վերևի հատվածում կոչվում է ուսիելուն։ Ուսիելունը ունենում է 3 տեսակի, այսինքն լինում է հորիզոնական, մի քիչ թեքված ներքև և ավելի կախված ներքև, ըստ աստիճանների առաջի, երկրորդ, երրորդ աստիճանի իմպիչմենտ ենք ասում։ Ուրեմն շարժումների ժամանակ, երբ որ ուսահոդը գտնվում է բազուկոսկրի ոնց որ տանիքը լինի, և ձեռքը բարձրացնելու ժամանակ ուսահոդի այսպես կոչած ռոտացիոն մկաններ, այսինքն փոքր մկաններ կան, որ պատասխանատու են մեր ուսահոդի ռոտացիոն շարժումների և ձեռքը բարձրացնելու ժամանակ, ոնց որ ուսահոդը ավելի կայուն են պահում, այսինքն փոքր մկաններ, բայց ունեն շատ կարևոր ֆունկցիա իրականում։ Ձեռքը բարձրացնելու ժամանակ մկանը մնում է 2 ոսկորներ արանքում, ուղղակի խոչընդոտի է ենթարկվում ու անդադ քրոնիկական վնասվածքներ է ենթարկվում։ Ինչ կոնկրետ հետազոտություններով են կարողանում բացահայտել, այսպես ասած, այդ համախտանիշը։ Եթե ոչ պայմանական, ես իմ համար ու իմ հիվանդների բացահայտելու համար ուսահոդի հետազոտության պլանը բաժանում եմ 2 մասի։ Վնասվածքների հետ ցավ, որը առաջացել է վնասվածքների հետևանքով, և ցավ, որը առաջացել է քրոնիկական վնասվածքների հետևանքով։ Ուրեմն վնասվածքների հետևանքով առաջացած խնդիրները պարտադիր պետք է հետազոտվեն պարտադիր ռենտգեն հետազոտություն, որը համարվում է որպես հիմնական հետազոտություն ոսկրային համակարգը ստուգելու համար, և արդեն քանի որ վնասվածքի հետևանքով մեր օրգանիզմի վրա ազդում է մեծ ուժ, կարող է մենք ունենանք շատ վնասվածքներ, որոնք ավելի խորը գտնվեն, այսինքն հոդի ներսում գտնվեն, որի համար պարտադիր նշանակում ենք MRT հետազոտություն, այսինքն մագնիտոռեզոնանսային տոմոգրաֆիա։ Իսկ արդեն քրոնիկական վնասվածքների հետևանքով առաջացած ցավը բնականաբար սկսում ենք ռենտգեն հետազոտությունից, որ հասկանանք ոսկրային ձևախախտումներ կան թե չկան, և իրականացնում ենք նաև հոդի սոնոգրաֆիա, որը շատ վերջի 5-10 տարով շատ լայնորեն կիրառվում է, քանի որ ի տարբերություն MRT հետազոտության սոնոգրաֆիան ավելի դինամիկ հետազոտություն է և հնարավոր է հետազոտել հիվանդի շարժումների ժամանակ, բայց անշուշտ MRT-ն ունի շատ ավելի մեծ արդյունավետություն, քան սոնոգրաֆիկ հետազոտությունը։ Դոկտոր, վնասվածքների դեպքում պարզ է, իսկ այ քրոնիկական քրոնիկ բնույթ կրելու դեպքում կան որոշակի ախտանշաններ, որոնք որ սկզբնական փուլում կարող են արտահայտվել, և ինչպես կարողանա ձեր դեպքում պացիենտը, մեր դեպքում մեր հետևորդները կարողանան այսպես առաջին փուլում, սկզբնական փուլում բացահայտել և դիմել բժշկի, կոնկրետ ինչ ախտանշաններով է ի հայտ գալիս ուսահոտի իմպիչմենտի համախտանիշը։ Ուրեմն ուսահոտի իմպիչմենտը հիմնականում ի հայտ է գալիս, առաջին նշանները ի հայտ են գալիս 40 տարեկանից հետո։ Հիմնականում հիվանդները բուժանորեն ունենում բողոքում են ուսահոդի շրջանի ցավերից, հատկապես ձեռքը վերև բարձրացնելու ժամանակ, և նաև հիմնականում բողոքում են գիշերային ժամի ցավերից։ Ցավերը կարող են ճառագայթվել ամբողջ բազուկի առաջային մակերեսով, մինչև անգամ դաստակի հետին մակերես ցավը կարող է ճառագայթել։ ինչու է հետ գալիս 40 տարեկանից հետո, քանի որ
Ну, հին մոտավորապես 40 տարեկանից հետո, մեկի մոտ 35 տարեկանից հետո, մյուսի մոտ 50-55 կախված արդեն օրգանիզմի առանձնատկությունից, օրգանիզմում ունենք մենք վերականգնողական երևույթներ, process-ներ. Երբ որ վերականգնողական process-ը regeneration-ը կոչվում, որ սկսում է դանդաղել տարիքի հետ մեկտեղ, մենք անընդհատ այդ impeachment-ը մեզ ուղեկցել է, մենք դա ձեր չենք բերում 40 տարեկանից հետո, այլ 40 տարեկանից հետո, երբ որ ամեն ձեռքը բարձրացնի չաստույց, մկանը վերականգնվում է, անմիջապես վերականգնվում է, վնասվում է, վերականգնվում է, իսկ երբ որ regeneration-ը արդեն դանդաղում է, 10 մկանաթ էլ վնասվում է, վերականգնվում է 8-ը, 10 մկանաթ էլ վնասվում է, վերականգնվում է 7-ը, ու արդեն առաջ սկսում են մեր մոտ ցավեր, եւ չախտորոշվելու պարագայում, եթե սկզբից օրինակի համար ցավոք սրտի ինքը վիրատական բուժում է պահանջում, որովհետև ինքը զուտ մեխանիկական խնդիր է այսպես կոչված, նո վաղ ժամանակ երբ որ իրականացում է մենակ ավել ոսկրի ակրոմիոնի ավել հատվածի հեռացում եւ վիրատություն տևում ընդամենը կատարվում է փակ եղանակով առանց կտրվածքի միջայլոց եւ վիրատություն տևում մոտավորապես 35-ից 45 րոպե, ամենակարևորը հիվանդը վերականգնվում է, վերադառնում է ակտիվ կյանքի երկու շաբաթ անց, երբ որ արդեն բարձր թողի դեպքերում, երբ որ impeachment-ը ախտահարում է ստոր ուսելոնային տարածքում մենք ունենք բուրսա, որը ոնց որ մկանների համար պաշտպանիչ եւ աշխատանքը լավացնող անատոմիական կառույց է հանդիսանում, վաղ փուլերում ուղակի ունենում արտահայտվում է մեր մոտ բուրսիտի տեսքով, եվ արդեն ավելի բարձի թողի ժամանակ առաջանում է նախորդ ասացի, որ փոքր մկաններ ունենք, ռոտացիոն մկաններ են կոչում, արդեն ռոտացիոն մկանների պատրվածք ենք մենք ունենում, եւ պատրվածքի դեպքում էլ իրականացում է վիրատական բուժում, եւ այս պարագայում արդեն բացի որ իրականացում է ակրոմիոպլաստիկա, այսինքն հեռացում է ոսկրի ավել հատվածը, իրականացում է նաեւ մկանների վերականգնում, որը անշուշտ երկարացնում է վիրատության տևողությունը, ամենակարևորը, որ հիվանդի վերականգնողական շրջանը երկու շաբաթից դառնում է մոտավորապես 6-7 ամիս, արդեն կախված հիվանդի ակտիվությունից եւ պարտաճանաչությունից, թե որքան հետեւաբար կլսի իր բժշկին եւ կարի վարժությունները, եւ ինչու՞ չնաեւ վիրատության արժեքն է բավականաչափ թանկան։ Դոկտոր, իսկ ինչ է խոսում ձեր պրակտիկան, ժառանգական նախադրամատրվածությունը հիվանդության պաթոլոգիայի հայտ գալու մասով քանի տոկոս է կազմում։ Իլոնա ջան, ինքը կարելի համարել անատոմիական առանձնահատկություն, անշուշտ ժառանգական նախադրամատրվածություն կա, իր դերն ունի, այո, բայց իմ առաջի հարցի բուժառուներին, թե ինչ գործով են իրենք զբաղվում, եթե օրինակի համար բասկետբոլի խաղացող է կամ գրադարանի աշխատող է, որ ավելի գործի բերումով ավելի շատ է բարձր դարակների հետ աշխատում կամ ձեռքը շատ է ավելի վերև բարձրացնում, իրենց մոտ այս խնդիրը ավելի շուտ է հայտ գալիս 30-35 տարեկան, իսկ օրինակի համար գրասենյակային աշխատող, որ առանձնապես հիմնական համակարգչի հետ աշխատում, սպորտային ակտիվություն չունի, նո իրենց մոտ լինում է դեպքեր 55-60 տարեկան նոր առաջին նախանշանները մենք տեսնում ենք։ MG Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի եւ կենցաղի համար առերեշտ ամեն ինչ. MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսապապիկակներ, աղցաններ, պիցայի եւ աջարական խաչապուրու խմորներ. Սպառողներին առողջարար եւ օգտակար մթերքի մատակարարումը եւ գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։
MG Group, հոգտանելով ձեր մասին։ Դոկտոր, դուք նշեցիք, որ վիրահատությունը հիմնականում կատարվում է քիչ ինվազիվ, հա, եղանակով, կխնդրեմ խոսել ժամանակակից մեթոդների մասին, բուժման ժամանակակից մեթոդների մասին, եւ դուք ինչպես զրույցի սկզբում նշեցիք, սկզնական փուլում հայտնաբերման դեպքում, բացի վիրահատական միջամտությունից, ինչ բուժում է պահանջում եւ որքան տևողությամբ։ Արդյոք հնարավոր է, որ բուժումից հետո, երբ բժիշկը ախտորոշում է, հա, ուսաոդի իմպիչմենտի համախտանիշ, նշանակվում է բուժում, բայց եղել են դեպքեր, երբ բուժումը իր արդյունքը չի տվել եւ անցել է արդեն երկրորդ փուլին վիրահատական, այդ դեպքերը, որոնք են այդ դեպքերը, ինչով են առանձնանում։ Նախ ասեմ, որ Իզմիրյան բժշկական կենտրոնը դա եզակի կենտրոններից է, որ շեշտը դնում է ինչպես գրագետ մասնագետների վրա, այնպես էլ նորարար եւ առաջադեմ տեխնոլոգիաների վրա, եւ մեր կենտրոնում կան երևի հզոր սարքավորումներից մեկն է, որ թույլ է տալիս մեզ իրականացնել բոլոր մեծ հոդերի արտրոսկոպիկ, այսինքն փոքր ինվազիվ վիրահատություններ։ Առաջին շրջանում մենք իրականացնում ենք հակաբորբոքային ոչ հորմոնային բուժում։ Ես կուզեմ շեշտել, որ իմ գործընկերների մոտ շատ լայնորեն կիրառվում է ուսաուդի առաջին գանգատների ժամանակ հորմոնով բլոկադա ցավոք սրտի, որը առանց ախտորոշելու ես այդքան էլ խորհուրդ չեմ տալիս, քանի որ եթե կա օրինակի համար բուրսիտ, այդ բուրսիտի բուրսային բորբոքում, այո, հորմոնի ներարկումը անշուշտ շատ լավ արդյունք կտա, բայց երբ որ կա արդեն մկանի պատրվածք, շատ ավելի պատրվածք, որոշ ժամանակ հիվանդը նշում է բարելավում, այնուհետև ցավը վերադառնում է, ավելի սաստիկ, քանի որ պատրվածքը ավելի է մեծանում։ Դրա համար ես խորհուրդ կտամ թե բուժարորեն, թե իմ գործընկերին, որ եթե հնարավոր է իրականացնել ախտորոշում, ինչ-որ մի կերպ հասկանալ ցավի պատճառը, այնուհետև անցնել բուժական գործողություններին։ Առաջի փուլում մենք իրականացնում ենք ցավազրկ հակաբորբոքային բուժում, նշանակում ենք վերականգնողական վարժություն, որը ուսաուդի պարագայում շատ կարևոր է, քանի որ ուսը մեր օրգանիզմի ամենաանհամապատասխան հոդն է, այսինքն երկու հոդամակերեսները բազուկոսկի գլխիկը 4 անգամ ավելի մեծ է հակառակ թիակի տանձաձև հոդամակերեսից, եւ հիմնական կայունությունն ու աշխատանքները կայունությունն ու ապահովումը մկանները, եւ երբ որ հիվանդներն ունեն մենցավ, բնականաբար խնայում են ձեռքը, առաջանում մկանների ատրոֆիա, այսինքն մկանները հետ են զարգանում, եւ սա եղած խնդիրը կարա 5-6 անգամ մենակ խորացնել զուտ մկանի թույլ լինելու պատճառը, մկանը թույլ լինելու կարող են առաջացնել գանգատեն 5-6 անգամ կարա շատացնել։ Հետևաբար առաջի փուլում պարտադիր նշանակում ենք վարժությունը եւ բուժում։ Եվ արդեն ցավը չանցնելու դեպքում նու կան նաեւ ֆիզիոթերապևտիկ միջամտություններ, հոսանքաբուժություն եւ այլն, եւ այդ ամեն գործողությունը իրականացած հետո ցավը չդադարելու դեպքում նոր արդեն մենք գնում ենք վիրատական բուժման։ Եվ այն ասենց ճակերտների մեջ բախտավոր հիվանդները, որոնք ճիշտ ժամանակին են դիմել բժշկի, ցավոք սրտի, բայց բուժման մեթոդը ընտրվել է վիրահատությունը, նրանք իրականացում են արտրոսկոպիկ ակրոմիոպլաստիկա, այսինքն ոսկորը հեռացում է, ավել ոսկորը, եւ երկու շաբաթից իրենք թե մոռանում են ցավի մասին եւ կարող են անել ցանկացած ֆիզիկական ծանրաբեռնություն առանց որևէ սահմանափակումների։ Դոկտոր, մեկ վիրահատությամբ կարողանում ենք խնդրից ձերբազատվել։ Անշուշտ, թե առաջին փուլում, թե երկրորդ փուլում մի վիրահատության ժամանակ անշուշտ հարցին լուծում է տրվում, ստեղ ուղղակի մկանի պատրվածք չլինելու դեպքում նորից կրկնվեմ, ռեաբիլիտացիան տևում 2 շաբաթ, վերականգնողական շրջանը։ Մկանի պատրվածքի դեպքում վերականգնողական շրջանը 6-ից մինչև 8 ամիս, մինչև 1 տարի կարա երկարի։ Իսկ լինում են դեպքեր, երբ վիրահատական մեթոդով, հա, խնդրից ձերբազատվում է պացիենտը, բայց տարիներ անց այդ խնդիրը նորից կրկնվում է։ Որ դեպքերն են դրանք, եթե կան իհարկե։ Տեսեք, չէ, բարեբախտաբար այս խնդիրը, քանի որ իծնե մեր մոտ եւ կյանքի ընթացքում չենք ձեռք բերում, այսինքն ինքը կրկին աճելու կամ զարգանալու միտում չունի, բարեբախտաբար, բայց լինում են բարձի թողի դեպքեր, երբ որ մկանի պատրվածք լինում է եւ բուժարունները չեն դիմում բժշկի, եւ այս պարագայում արդեն առաջանում է
այսպես կոչված կոչվում է irreparable rotator cuff tear, այսինքն վերականգնվելուն չենթարկվող ռոտատոր մկանների պատրվածք, այսինքն երբ որ մկան իր կպան տեղից պոկվում է, բնականաբար տոնուսի հետևանքով ինքան հատ կծկվում է եւ իր կպան տեղից հեռանում է։ Եվ արդեն բարձի թողի ժամանակ, ծանր դեպքի ժամանակ մենք ուղղակի հնարություն չենք ունենում մկանը բերենք, վերականգնենք ճիշտ իր պատրվածքի տեղում։ Եվ այդ պարագայում արդեն վիրատության ծավալը կրկին մեծանում է, արդեն իրականացում ենք այլ մկանների միջոցով պլաստիկա, որը թե բուժման վիրատության ծավալն է մոտ 3-4 անգամ մեծանում, թե անպայման ռեհաբիլիտացիան է մեծանում, որովհետև այստեղ արդեն այլ մկանի ջիլ ենք օգտագործում, ինչը մի քիչ ռեհաբիլիտացիան դժվարացնում է։ Առհասարակ դոկտոր, կա բժիշկների մեջ տարածված, հատկապես վիրաբույժների մոտ կատարածված տեսակետ, որ բուն վիրահատական միջամտությունն էլ այնքան կարևոր չի, ինչքան հետ վիրահատական շրջանը, ինչ է այսպես ասած ենթադրում հետ վիրահատական շրջանը ուսահուտի իմպիչմենտի, և կա հատուկ ծննդակարգ, թե կոնկրետ հա նախադրյալներ, որոնց պետք է հետևել, որպեսզի խնդիրը չբարթանա եւ չկրկնվի, թեև դուք նշեցիք, որ կրկնվելու միտում ըստեղության զրոյական է։ Այո, գրեթե զրոյական է։ Տեսեք, վիրատությունից հետո ինչպես վիրատությունից առաջ, այնպես էլ վիրատությունից հետո ուսահոդ ի տարբերություն այլ հոդերի, ստեղ ամենակարևորը բուժական վարժություններն են։ Վարժությունը սխալ իրականացնելու դեպքում, չանելու դեպքում կամ քիչ անելու դեպքում միանշանակ հիվանդը հաջողություն չի ունենալու։ Եվ ունենում ենք դեպքեր, որ գալիս են հիվանդը, պահանջում են, խնդրում են ինչ-որ դեղ, բան, նշանակենք, որ ցավոք սրտի մկանը զարգացնելու միակ միջոցը դա մեր ուղեղն է ու մեր կամքը։ Ցավոք սրտի այլ միջոց չկա։ Եվ հիվանդը, ես ասում եմ, որ վիրատությունից հետո քո բժիշկը դառնում ես ինքդ։ Եթե քեզ լավ հետևեցիր, վարժություն արեցիր, լավ կլինես, չէ՞, որովհետև բժիշկի գործողությունները վիրատություն, սա այն վիրատությունն է, որ մենք ունենք ստանդարտ գործողությունների հերթականություն։ Եվ բոլորի մենք նույն օգնությունն ենք ցուցաբերում, այսինքն մկանը բերում ենք, կարում ենք իր պատրաստ տեղում, բայց 10 հիվանդին վիրահատենք, 10-ի մոտը լրիվ ուրիշ արդյունք է լինում, որովհետև այստեղ կարևոր պայման կա, որ հիվանդն է անհատն է փոխվում։ Այսինքն վիրահատության միջամտություն տեսակը նույնն է, բժիշկը նույնն է, բայց բուժարուն է փոխվում։ Բուժարու ես ուսահոդի վիրահատությունների ժամանակ հիվանդներին զգուշացնում եմ, որ մենք ձեզ օգնում ենք 35-40%, մնացած 65-65-65%, այսինքն արդյունավետություն լիովին ձեզանից է կախված։ Որտեւ օրինակ եմ որ ստորին վերջույթի վրա վիրատություն ենք անում, արդյունքը անշուշտ բժշկից շատ բան է կախված, բայց 65-70% արդյունավետություն, քանի որ եթե հիվանդ ընդունենք վարժություն չանի, բայց կենսական կարևոր գործողությունների համար պետք է քայլի, գնա ստեղ, գնա այնտեղ, դա էլ արդեն վարժություն համարվում։ Իսկ ձերքը ասում են, այ ցավոմա դες գրկում են ու նստում են, վարժություն չեն անում, ու շատ ավելի ցավեր էլ գնալով ավելի են շատանում։ Հասկացա, դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը կուզենամ նաեւ խոսենք հաշվի առնելով, որ հայկական մեր մենթալիտետում առհասարակ հատկապես տանտիկինները դիմում են բժշկի, երբ դանակը հասնում է ոսկորին, ուզում եմ խոսենք ուսահոդի իմպիչմենտի անդառնալի հետևանքների մասին, եթե այսպես ասած հարևանի կամ ծանոթ տատիկի կամ դեղատան աշխատողի այսպես խորհուրդներով փորձենք բուժել այդ պաթոլոգիան։ Տեսեք, շատ լավ հարց տվեցիք։ Ուրեմն նորից ես ուզում եմ շեշտ անդրադառնալ այդ հորմոնով բլոկադաներին, անդրադառնալ չախտորոշված բժիշկին հիվանդներին։ Ցավը ուսահոդում կարող են շատ խնդիրներ կան, որոնք կարող են առաջացնել իմպիչմենտին բնորոշ ցավեր։ Եվ չստուգվելու դեպքում ես օրինակ բուժարու եմ ունեցել, որ ուսահոդի ցավ է ունեցել եւ դժբախտաբար թիակի մարմնի մեջ ունեցել է ոսկրային ուռուցք եւ այլ կենտրոնում իրականացվել էր հոդով բլոկադա ու խթանել էր ուռուցքի զարգանալուն։ Դա իմ ամենավառ օրինակներից մեկն է, որ կուզեմ, որ բոլորը իրենց մեջ ֆիքսեն, որ հասարակ բարդ շատ գումար պետք չէ ծախսել հետազոտվելու համար, հա,
ընդունենք նվագոնե սոնոգրաֆիա, ռենտգեն կամ MRD, որը առողջության համար այդքան էլ մեծ գումար չի։ Գիտեմ, ամեն դեպքում դրան տարբեր մարդիկ ունեն տարբեր ֆինանսական վիճակներ, բայց ամեն դեպքում առողջությունից թանկ կարծով ոչ մի բան չկա։ Իմ հորդորը առաջինը, որ չընդունել ոչ մի դեղորայք նախքան ախտորոշում չունենալը, որովհետև շատ ցավեր կարող են, շատ պատճառներ կարող լինեն ուսաուտի ցավեր եւ պարտադիր պետք է իրականացնել հետազոտություն։ Հակաբորբոքային բուժում կարելի է ընդունել, բայց նորից եմ կրկնում, որ ավելի լավ է սկզբից դիմել բժշկի, ախտորոշվել, այնուհետև եթե դուք ընդունենք բազմաթիվ պրեպարատներ, պետք է ընդունենք, որ կունենայի դրա կարող է օգնել, կարող է չօգնի, բայց դա այդքան էլ գրագետ մոտեցում չի։ Ճիշտ կլինի, որ դիմել բժշկի, ախտորոշվել, հետո նոր արդեն անցնել հերթականությամբ, անցնել բուժական փուլին, բուժման փուլին։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ իմ հյուրը լինելու եւ շատ կարեւոր պաթոլոգիայի մասին մասնագիտական զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ կրկին հրավերի համար։ Շնորհակալ եմ։ MG Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի եւ կենցաղի համար առերեշտ ամեն ինչ։ MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսապապիկակներ, աղցաններ, պիցայի եւ աջարական խաչապուրու խմորներ։ Սպառողներին առողջարար եւ օգտակար մթերքի մատակարարումը եւ գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։ MG Group, հոգ տանելով ձեր մասին։